Ես կոնկրետ իմ օրինակի վրա կարող եմ ասել, ակնհայտ ապօրինի ձևով փորձել եմ առերեսում կազմակերպել բանտում իմ հետ։ Չեմ ուզում, եթե պետք է կարող պատմեմ։ Դեպքերը կան ու շատ են։ Կոնկրետ ես, չէ, դուք չեք եղել, քննչական խմբի ղեկավարն եմ, որ այսօր ինձ ուրիշ տեղ է, ինձ մանտրայի բան կոնկրետ իմ հետ կարող եմ ասել։ Ես որ ցենց կեսից թողնում եմ, ասել եմ, որ սա սխալ եք անում, բան չուներ ասել, թողել գնացել եմ, իրեն թողել եմ, մյուս մեկ ցուցմունք տվող եղել, ցուցմունքից հետո անմիջապես պաշտպան ստացել, հետո հիմա բան հետախուզման մեջ է, երևի գիտի իմ մասին եմ խոսում։ Ես ընդհանրապես ցուցմունք չեմ տվել, լավ ասեմ, ընդհանրապես ցուցմունք չեմ տվել։ Ինձ փորձում են առերեսում անել և քննչական խմբի ղեկավարը սկսում է հետևյալ կերպ։ Քանի որ ձեր ցուցմունքների մեջ կա էական տարբերություն, պետք է մենք առերեսում կազմակերպենք։ Ես ասում եմ, խնդրում եմ, ցույց տվեք, որ ցուցմունքի հետ կա էական տարբերություն։ Ու սենց մի քիչ զամեկան տվեց, վերջ թողեցի գնացի, բայց այս կարգի բաները ես գիտեմ նաև ուրիշ դեպքեր, շատ։ Ես նաև չեմ հասկանում ինչի է դատախազը, ասում անպայման է գործում, սենց ինքը մեղադրող է։ Այնքան հարց է այս գործի մեջ, մեզ համար ավելի լավ, թող մի հատ էլ ավելի լավ։ Թող մի խնդիր է, շատ անչափ ասեմ, թող մի խնդիր էլ ավելանա այս խախտումների ամբողջ շարքը։